Երևանի ավականու հերթական նիստի մեկնարկի Մայր Հայաստան խմբակցության ղեկավար Մանուկ Սուկյասյանն առաջարկեց օրակարգի բոլոր հարցերը դարձնել զեկուցվող։ Հակառակ պարագայում իրենք չեն մասնակցի օրակարգային հարցերի քննարկմանը։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը արձագանք է Սուկյասյանի առաջարկին։ Շատ բարի, անպայմանորեն կհասնենք օրակարգին եւ օրակարգի ամեն հարց դուք որպես խմբակցության ղեկավար իրավասու կլինեք առաջարկել չզեկուցվողից դարձնել զեկուցվող։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հայտարարեց, որ այս անգամ ընդառաջում է եւ կողմ է քվեարկում առաջարկին, իսկ հանրապետություն խմբակցությունը դեմ քվեարկեց։ Ազգային առաջընթաց խմբակցության ղեկավար Արամ Թորոսյանն էլ հայտարարեց, որ նրանք նույնպես կողմ են, որ բոլոր հարցերը լինեն զեկուցվող։ Ավինյանը հայտարարեց, որ ավականու մանդատից հրաժարվելու դիմում են ներկայացրել քաղաքացիական պայմանագիր ֆրակցիայի անդամ Լևոն Հովանիսյանը, հանրապետություն կուսակցությունից Ռոմիկ Մխիթարյանը և Տիգրան Տեր Մարկարյանը, Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքից Թաթուլ Պետրոսյանը և Անդրանիկ Թևանյանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ներկայացված արձանագրությունների համաձայն լիազորությունները վաղաժամկետ դադարած ավականու անդամների մանդատները տրվել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Միքայել Խաչատրյանին, հանրապետություն կուսակցության ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածուներ Արմեն Մկրչյանին, Հարություն Մանվելյանին, Մայր Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածուներ Աննա Ավետիսյանին եւ Արշակ Սարգսյանին, ինչի արդիվ շնորհավորում եմ նոր հավաքանու անդամներին։ Երևանի քաղաքապետը նաև հայտարարեց, որ 5 հարց դուրս է եկել օրակարգից։ Իսկ սկզբանե օրակարգում ընդգրկված էր 19 հարց, որից զեկուցվող էր միայն 6-ը։ Օրակարգում ընդգրկված է 14 հարց եւ օրակարգի նախագծի 2-ից 11-րդ հարցերը առաջարկվել էր քննարկել չզեկուցվող ընթացակարգով։ Ավականին հավանություն տվեց բանաստեղծ մանկագիր ՀՀ մշակույթի վաստակավոր գործիչ Յուրի Սահակյանի, ֆիզիկոս ֆիզմատգիտությունների դոկտոր պրոֆեսոր ակադեմիկոս Ալպիկ Մկրչյանի, Երևանի ոսկերչական գործարանի նախկին տնօրեն Էմիլ Գրիգորյանի եւ ՀԽՍՀ ու ՀԽՍՀՄ վաստակավոր շինարար Արարատ Սահակյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակները փակցնելու վերաբերյալ նախագծերին։ Ավականու այս տարվա վերջին նիստը տեղի կունենա դեկտեմբերի 26-ին։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։